Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Եթերում Ինյուրն է Հայկ Նահապետյանը, բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ազգակործանալիցել էր Սյունիք, ես այսօր երկու անգամ հիշեցրեցի, հիշում եք, երբ որ 8-ամյակայանը ասակը բացեմ, թրիշներ բան, պարոն Բագրատյանը խոսեց նրա մասին, որ սուտ է խոսում, թույլ չեն տալու, դա հաստատում է, գնաց, բայց ինչպես Ժողովարությանն ասաց, վախեցավ ինքնաթիռով գա, ավտոշարասյունով հետ վերադարձավ, կրակահերթերը շարունակվում են այդ ուղությամբ, ընտրեմ։ Այդ Քաշնազարը այդքան աղքուտ է։ Չէ։ Աղքուտ չի։ Հիմա ասեմ ձեզ, դեպ Ադրբեջանը ինչ որ ասում է, հիմնավոր ասում։ Ասում եմ օթային տարածք ես մտել։ Գորիս կապան 21 կիլոմետր ցամաքային մենք բան ենք տվել։ Սահման ենք տվել։ Հիմա օրինակ թող Փաշինյանը փորձի քաղ պայմանագրի կարգառու ներկայացուցիչներին իրենց մեքենաներով, ընտանիքի անդամներով, քարտուղար քարտուղարիվներով, օրինակ փորձի Գորիսից գնալ Կապան, այդ ճանապարհը։ Առաջարկ։ Առաջարկ։ Ադրբեջանը վստահաբար իր երկրի սահմանը անօրեն ապօրինի կերպով մտածում է մեքենաների կալանավորելու է, մարդկանց ձերբակալելու է, հետո կճշտի թե ինչու են մտել։ Հիմա նույն օթային սահմանն է, հիմա Ադրբեջանը ինչ ասում, ասում է դու մտնում ես այդ օթային սահմանը, երբ որ դու տալիս ես միայն ցամաքային սահմանը, չէ, նաև օթայինն ես տալիս։ Հիմա Ադրբեջանը հիմնավորում է, եթե այդպես է այդ օթային, իսկ ուրիշ ճանապարհ չկա, երևի կարճ ճանապարհով են գնում, Ադրբեջանը օթային սահմանով։ Ինչ կարող է անել Հայաստանը։ Օրինակ Հայաստանը տվել է օթային սահման Ադրբեջանից Նախիջևան թռչող ինքնաթիռների համար։ Մեր երկրի տարածքով են օթային սահմանով մտնում։ Մենք տվել ենք այդ ճանապարհը։ Հիմա եթե Ադրբեջանը թույլ չի տալիս, թող Փաշինյան Նիկոլը հիշի, որ Քաշնազարն է եւ ասի, ես էլ փակում եմ այդ օթային սահմանը։ Չէ, ես հիմա կոնկրետ ես լուրջ առաջարկ եմ անում, թող փակի այդ օթային սահմանը։ Բայց ինչու է հիմա ինքը մարդկանց ինքնաթիռով թռչող մարդկանց ինքը փաստացի հարված տակ է դնում։ Իսկ եթե Ադրբեջանը վաղը որոշեց, որ այդ ինքնաթիռը, օրինակ, իրենց ռազմական ինքնաթիռներով, օրինակ, ուղեկցեն դեպի Ադրբեջանը ինչ-որ օթանավական իջեցնեն, օրինակ, կարող են իջեցնել, ի դեպ ասեմ ձեզ, կարող են նաև խփել։ Դե ասում եմ, օթային սահմանը ես թույլ տվություն չեմ տա, ես ինչ իմանամ այդ ինքնաթիռի մեջ ինչը։ Կարող է Փաշնյան Նիկոլի եւ իր քաղաքական թիմի կողմից ստեղծված նոր ատոմային վակուումային ռումբա այդ ինքնաթիռի մեջ դրած, որը գալու է Ադրբեջանը ռմբակուց։ Հիմա ինչ իմանա Ադրբեջանը։ Շատ է քաղաքացական, քաղաքացականով էլ, ի դեպ 44 օրյան Ադրբեջանը մեր հոբ համակարգերը բացահայտելու ժամանակ քաղաքացական կամ այդպես թեթև զինվորական են հին լեզվով ասած կուկուրուզնիկներ էր հանելուտ, եւ մեր հոբը կրակել էր այդ ինքնաթիռների վրա, Ադրբեջանը ֆիքսել էր մեր հոբի տեղերը, եւ հետո թիրախային մեր հոբ համակարգերին էին խփել։ Հիմա ինչ իմանա Ադրբեջանը այդ քաղաքացական ինքնաթիռի մեջ ինչա։ Եվ նորից եմ ասում, ես քաշնազացությունը սրա վերջին հաշվում սահման ունի թե չունի, ոնց թե չունի։ Առավելևս կրակոց եղավ, ինչու հայկական կողմը օթանավականի շենքին կրակելու ծապակին, ինչու հայկական կողմը չէր պատասխանել։ Որտեղ դիտի դիմացը մի վախկոտ անձնավորություն է։ Մարդ, որը վճռական, որից է բան չան, այն էլ հաղթող պետության դեմ։ Հաշվել են այս մարդու բերանը, ինչ չգիտեմ, ինչքան բնական ու արհեստական ատամ կա, այն ժողովրդական լեզվով ասած լրիվ ատամները հաշվել են, ատամնաշարը գիտեն սրա։ Գիտեն որտեղ փխ կանի ու ինքը որ անկյուննա մտնելու։ Հո իր այդ բաները, այսպես ասենք, դրամաշորթության հնարքները այս քաղաքական հարցն ու չի օգտագործելու, իհարկե չի օգտագործելու։ Դիմացինը հաղթած պետության ղեկավարը, այդ պետության մեջքին կանգնած են այլ պետությունների հետ շահեր ունեն՝ Թուրքիա, Իսրայել, Մեծ Բրիտանիա, եվրոպական երկրներ, որոնք նավթ ու գազ են գնում, պայմանագրերի թվաքանակներ շատացրել են։ Եվ ինչ Փաշնյանի կրուտիտները պետք է անցնի։ Եվ Փաշնյանով այդ պետությունները մեր երկրին են այդպես նայում, ցավոք սրտի, բայց դա իրականություն։ Սա այն ինչ վերաբերում է այդ Ղապանի հետ կապված։ Ասում եմ, Ադրբեջանը վաղը կարող է իսկապես բանան, եւ ինքը ես կարծում եմ, օրինակ չի խփի, բայց այդ ինքնաթիռին կստիպի իր օթանավական իջնել, իր ինքնաթիռները ռազմականը ուղեկցեն իջացնեն։ Հետո կգերեվարեն, այնպես ինչպես Բերձորի միջանցքում քաղաքացիներ են գնում, գերեվարեց ինչը։ Կամ մոլորված մի զինծառայող վարժական հավաքներից գնաց, մոլորվեց։ Ասում են, ինչպես եղավ, այն տվյալներով գնացել է ջուր բերելու։ Եմ ոլորվելը, Ադրբեջանցիներ գերեվարեցին տարան։
Այնպես որ ես ինչպես են ասում պատուհաս ազգագործան պատուհաս Կան ես պատուհասը իշխանության ղեկինն է եւ որոշումները ինքնակայացնում միայն ընդ որում կողքից ինչ որ խորհրդան վերջին հաշվում այդ բանը ինչ դրամատուրգիան մեջ է տենցել որոշումը կայացնում Այս որոշումները միշտ ի վնաս Հայաստանի ի վնաս Արցախի լինելու գնացին անվտանգության խորհրդի նիստում հարց են քննարկել հետա քեոնակ ինչ հարց են քննարկել ասեմ ձեզ ինչ հարց սրա մասին օրինակ ես զարմանում եմ ասեմ փորձագիտական շրջանակները քաղաքականի չի են բարձրացնում դուք տեղակեք որ օրակարգում այդ հարցը չի եղել օրակարգում մտածաղել 2022 թվականի սեպտեմբերի 13-ին հայցը մեր հայաստանի ներկայացիչը մակում համարը էս գից 2022 գից 688 ուրեմն բանով նամակով դիմումով Իսկ սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի ագրեսիայի մասն է խոսում։ Այսինքն ձերը ջրեցին այս հարցը քննարկելը։ Եվ քննարկում են Բերձոր, Լաչինի միջած հումանիտար աղետ իրավիճակը Արցախում։ Ինչ կապ ունի սեպտեմբեր 13-ի ռազմական գործողությունը դրա հետ։ Օգոստոսի 11-ին արտգործնախարարությունը եւ Հայաստանում մակում Հայաստան ներկայացիչը։ Արտգործնախարարությունը դիմում է, արտգործնախարարը դիմում է տվել։ Շատ հիմնավոր փաստարկված վիճակը նկարագրել է։ Ինչու է դիմումը օրակարգ չմտավ։ Եվ մտավ օրինակ սեպտեմբեր 13-ի մասին։ Օրինակ այդ մեկը ինձ զարմանում եմ, ասենք նախագահ երկրի միացյալ նահանգներն է, բայց նախագահը չասեց, այս ուրիշ դիմում է, այս չորս է քննարկում։ Որտեվ դա փող պայմանավորված է։ ՄԱԿ անտանցան խորհրդում քննարկումը մեկ նպատակա հետապնդում։ Որպեսզի Արցախում ապրող մեր քույրերին, եղբայրներին եւ Արցախի իշխանություններին հերթական անգամ ասվի, որ Արցախը Ադրբեջանի մասն է։ Մեկ, ձեր կյանքի ճանապարհը Աղդամ Ստեփանակերտն է, երկուս։ Ու վերջ։ Փաշինյանն էլ ընդհանրացրեց այդ ՄԱԿ անտակցության խորհրդի վերաբերյալ մի քանի մտքեր ասեց, բայց այդ մտքերից միակը հետևյալն էր. պետք է Բերձորի միջանցքը բացվի եւ ուղիղ բանակցություններ Ստեփանակերտի եւ Բաքվի միջեւ։ Չեմիջե հավասար, հավասար հավասարի ոնց որ ասում էին։ Այսինքն ուղի բանակցություն նշանակում Ստեփանակերտի իշխանությունը եթե տեսնում է հարցը չի կարող լուծի, ի՞նչ տանի։ Բասին ժողովրդը սովից չի կոտորվելու ստեղ։ Հիվանդությունից դեղորակ չկա, ի՞նչ չկա, ի՞նչ չկա։ Աղդամից բեռներ։ Սա նույնն է, որ պաշարված ամրոցը հակառակորդը չի կարողանում գրավել, համոզում է ամրոցի պաշտպաններին եւ բնակցությանը, որ ես չեմ եկել ձեզ կոտորելու։ Նույնիսկ կարամ սնունդ տամ, հաստամ, դուք այդտեղ փոքր իշխանություն ունենաք, ինձ էլ հարկատու։ Իդեպես մեթոդը բավականին էֆեկտիվ կերպով ժամանակին իրականացել է Չինգիզ խանը, բայց բոլոր արգոսները, որ դռները բացել են մտելա, առաջինը բացողներն են կոտորել որպես դավաճաններ։ Հիմա դիմում եմ մեր քույրերին, եղբայրներին, չհամաձայնվեք, երբեք այդ ամրոցը բացելու։ Եվ հետո իրավիճակը, որ նկարագրում են ծայրահեղ ծանր, այո, ծայրահեղ ծանր է, բայց ոչ սննդի տեսանկյունից, լուծումների տեսանկյունից ծայրահեղ ծանր է, որտեղ Ադրբեջանը հստակ Արցախում ապրողներին ասում է, կամ դուրս եք գալիս, տարբերակ A, տարբերակ B, կամ դառնում եք իմ երկրի քաղաքացի, բայց որպեսզի ես ձեր հետ խոսեմ, այն ինչ որ Փաշինյանը ասում է Բաքու Ստեփանակերտ ուղի երկխոսություն, երկու պայման է դրել, առաջին հայկական զինվաճուժերը պիտի զինաթափվեն ամբողջովին Իսկ դա բխում է նոյեմբերի 9-ի փաստաթղթի 4-րդ կետից եւ երկրորդ պետական բոլոր հաստատությունները պիտի լուծարվեն։ Ընդ որում օրերս տեղեկատվություն տարածեց, որ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը պիտի հրաժարակ ընդունի, շատ սխալ որոշում է։ Ինչու՞։ Խնդիրը Արայք Հարությունյանը չի եւ ադ կառավարումը չի։ Խնդիրը այդ ինստիտուտի ալևս չգոյությունն է։ Արայք Հարությունյանի ընտրության ժամանակ նախագահական այնտեղ միջազգային շատ կարուսներից ներկայացուցիչներ կային, ես եւս այդտեղ եմ։ Բավական լավ գիտեմ, այսինքն այս կամ այն ձևով այդ ընտրությունները որոշակի միջազգային իրավունքի տեսանկյունից որոշակի լեգիտիմացում ուներ։ Եվ ընտրված նախագահը որոշակի լեգիտիմացված է նաև միջազգային տարբեր կառույցների, տարբեր երկրներից նաև կային, օրինակ Ռուսաստանը դաշնությունն է եկել։ Հիմա ինչ է կարծում, որ եթե նոր ընտրություն լինի, նրանք ովքեր ժամանակին եկել են գալու են, իհարկե ոչ։ Այսինքն այդ ինստիտուտը դրախառումը գոյություն ունենալու։ Դամար ասում եմ անկախ ամեն ինչից Արայք Հարությունյանը լավ կառավարում բա Հասարակական որոշակի փոփոխություններ պիտի գնային խորհրդարանի քվեարկությամբ, այսինքն ինչ որ լուծումներ փորձում էին գտնել եւ այդ տակակին ճանապարհել։
De ima. Asta ca ce pese aselov, ima et mi asga corsan vișvațkele te hpaiețin, vedeți aselet es iezrin. Samo na traka nicior pofocțunerov, nicior lutsmani voroșman gnalui. Ba inciu ce genați? Ciarapalne, de ima șat ușațumă. Iesel ai bane masu. Ai ciarapalne masu mare, care sunt ia mânuma, ba țirem parta de lume, vor incani. Sunt de irenchi le net, care sunt ce stațum, este ca. Le vrem la ce s-a încanut. La ce în parta de lume, nicio ce. Ես մարդը թուրքի թիկունքունի, նա էլ ցես թիկունքունի։ Անտեղի ապրողներն են, թող ասեն, մեր թիկունքը մեր Տեր Աստվածն է։ Դե։ Դե։ Բա ի՞նչ է, բա հիմա այդ հարցությանը է պատերազմը գնում։ Եթե պարագայթի կապեն դրեն մի սենյակում, ասեն սա ասա, նա ասա, եթե այդ լուծումն է, մնացած պարագաները ձևը գտնում։ Կարող են ասել առանց կապելու։ Դա կապելու զանգում ասում է, «Էս Սեցյանի Մունջանի մի դեպքում»։ Առանց կապելու, այո, պարտադրում են, ասում են, «Էսա մեր երկիշա, էսա բանջում, էս սպիտանես, ինչու կապել»։ Ու վայրենի չէ։ Երկու սորոսական ակտիվիստները, հակառուսական, մեկ առիթ չեն գումեցել դրա մասին խոսել, Պետրոսյան եւ Օսիպյանը, ես կարծում եմ արժե արցախցիների զգուշացնել, թե ինչ վտանգավոր բան են անում այս անձինք։ Ես առաջարկում եմ հետեւյալ, ի դեպ դրանց արարքներն ու քայլերը ինչ ցույց տվեց, որ այսօր Արցախում յուրովի այդտեղ այսպես սոց հարցում տեղի ունեցավ։ Երբ առաջին անգամ Արայք Հարությունյանի աշխատակազմում հակաճգնաժամային խորհրդի նախագահ Տիգրան Պետրոսյանը փորձեց գրոհ կազմակերպել ռուս խաղապարների շտաբի վրա Իվանյան բնակավայրում մի քանի տասնյակ մարդ էր իր հետ, որոնց կեսն էլ կարող ենք վերցնել ոստիկաններ, հատուկ ծառայությունների աշխատողներ, մի 10 հոգի։ Երկրորդ անգամ, երբ փորձ արվեց մուտքը փակել այդ Արթուր Օսիպյան, հա, մի քանի հոգի։ Սա ի դեպ ասեմ, յուրովի իրավիճակը ցույց տալիս, այսինքն սորոսականների արևմուտքի շահերը սպասարկողներին ժողովուրդը չի ընդունում։ Բայց որպեսզի երրորդ անգամ սրանք չանեն, ես հորդորում եմ, Արցախում կան բավականին այդպես մարտական կենսագրություն եւ բնավորություն ունեցող կանայք։ Այդ կանայք երկուսին տեղում կանգնացնում են, շալվարը հանում են ու թարս են հագցնում, ու դեռ թեան փակվում է։ Դրանք երբևիցե որից է տեղ ռուս խաղապարներն են չի։ Որտեղից գտնեն վրա նստածնեն մասին։ Ինչպես։ Դրանից հետո թե ավանակ են գտնեն, չէ՞ որ վրա նստածնեն։ Այդ իրենք կարող են ճարել։ Ուզում եք ասել, իրենք մենեշտ են առաջ քշել այնը։ Ուզում եմ ասեմ, լուծում կա, երրորդ կա։ Նայեք աշխարհ, դուք ոնց չգիտեն, մենք արցախցիներով մեր էշն ենք առաջ քշել 15-ից։ Երրորդ անգամ այս մարտիկ որ քայլ արեցին, նորից եմ ասում եւ հորդորում եմ։ Գիտեմ, որ վճռական եւ իրավիճակը համարժեք գնահատող հազարավոր կանայք կան, որոնց զավակները, ամուսինները, եղբայրները զոհվել են իրենց երկրի ազատագրության համար։ Այդ կանայք առավել քան վճռական են եւ բարոյական տեսանկյունից իրանք ունեն այդ անելու։ Այնպես որ չգիտեմ ինչ կանեն, բայց հաստատ որ երրորդ անգամ փորձ արեցին, այդ մարդիկ չորրորդ անգամ ալևս չկարողանան փորձ անել։ Ֆիզիկապես էլ ունակ չնեն այդ փորձը անել։ Ու թեման փակվում է։ Ու թեման փակվում է։ Հա, շատ ավելի շուտ դիանալ է։ Այդքան։ Լավրովի ինչ ասեմ, ոչ ասեմ, ինչ խոսքը շատ բան ընդունվեց։ Դա ուրեմն գիտեք ինչ, ասենք այդ փաստաթուղթը հրապարակել է նույն Տիգրան Պետրոսյանը։ Փաստաթղթի վերաբերյալ Ռուսաստանի դաշնության որևից է պաշտոնատարած չի բարձրացել։ Տեսականորեն նայենք, որ դա հենց այն փաստաթուղթն է, որը նախագիծ դրվել է արտգործնախարարների Մոսկվայի հանդիպման ժամանակ քննարկման սեղանը։ Տեսականորեն ընդունենք դա։ Ինչու Ռուսաստանը չի ասում, որ այդպիսի փաստաթուղթ կա, որտեղ շատ ավելի պարկեշտ ու կոռեկտ է այդ երկրի համապատասխան գերատեսչություն, մի փաստաթուղթ, որը քննարկման նյութ չի դարձել, նախագիծը ինքը չի անում հրապարակային մասնակցություն։ Սա առաջին, երկրորդ, եթե ընդունենք տեսականորեն, որ այդ փաստաթուղթը հենց այն փաստաթուղթն է, որը պետք է քննարկվի։ Ի դեպ ասեմ ձեզ, ես առաջին անգամ այդ փաստաթուղթը, փաստաթղթի օրինակ, չենք փաստաթուղթ չէ, որտեղ ոչ ստորագրություն կար, ոչ քննի կար, թուղթ, որի վրա ինչ-որ բաներ է գրած, դրա սոցիալական ցանցերում հայտնված լուսանկարը ես նայեցի եւ հետաքրքիր իմ մոտ միտք առաջացավ։ Նման, մոտապես նման փաստաթուղթ Ռուսաստանի դաշնությունը 2014 թվականին Ուկրաինայի Դոնես Լուգանսկի հետ կապված իրադարձություններում Ռուսաստանը առաջարկել էր, ի դեպ մոտապես նույն կետերը, այսինքն այդ տարածքում ապրող ժողովրդի իրավունքները ամբողջովին այսպես գրված էր, եւ
2014-ին Ուկրաինան համաձայնություն էր տվել միջազգային տարբեր կառույցների եւ մի շարք երկրների ներկայացուցիչների եւ Ռուսաստանի Բելարուսի մյուս կողմից, Բելարուսն է որպես երաշխավոր, այդ փաստաթուղթը, այդ քարքի փաստաթուղթ ընդունվել էր որպես Մինսկի համաձայնագիր։ Այսինքն այդ տարածքում ապրող ժողովուրդների իրավունքներին կապված։ Հետաքրիր բան ասեմ, եթե փաստաթուղթը դառնալ քննարկման նյութ Ադրբեջանի նվազագույնը 5 կետ, Ադրբեջանը չի համաձայնվելու։ Չեք գտնում, որ այդ փաստաթղթի քննարկումը ստատուս քվոյի պահպանության հետ կապված, իրավունքների հետ կապված շահեկան փաստաթղթ է։ Եվ ժամանակի առումով։ Մի քիչ բացեք, եթե ունեք, կամ եթե հիշում եք, եթե կարող եմ նշել, որտեղ անվերել։ Ուրեմն առաջին տեղական ինքնակառավարման մարմիններ, երբեք Ադրբեջանը թույլ չի տա, որտեղ տեղական ինքնակառավարման մարմիններ, պետական լեզուն այդ տարածքում հայերեն, ինչ Ադրբեջանը տեսնան համաձայնվելու։ Կրոնի խոսքի ազատություն, իրենց ոստիկանական ուժերը եւ այլն եւ այլն։ Ադրբեջանը ասում է, չկա այդպիսի բան, այդ լուծարված տարածք կա։ Եվ այդտեղ բերելու են ենթադրենք 100 000 ադրբեջանցի։ Հայերը դեռ ոչ մի չեն որոշել։ Միայն այդ փաստաթղթի ինքնին ներկայությունը Ռուսաստանի համար քննարկման հսկական դաշտ է։ Մեր իրավունքների հետ կապված, ասեն ձեզ, որ Ռուսաստանը այդ առումը ոչ միայն իրավունքների համար նախանձախնդիր։ Ես նաև երբ որ Կարտացի հիշեցի Սոչիում եւ Ռուսաստանի դաշնության նախագահ Երակով հանդիպումից հետո երկրի ղեկավարների Արցախի հետ կապված ասեց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդիրը մնում է ապագային։ Ուրեմն Փաշյան Նիկոլի իր գործընկեր պարտնյոր Ալիևի եւ Էրդողանի եւ իրենց կուրատոր Արմեցյան պետությունների Պրագայում ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն կարգավիճակը փոխվեց իրավունքի եւ անվտանգության։ Բայց այդքանով հանդերձ, օրինակ նույն ՄԱԿ անվտանգության խորհրդում, երբ որ հարցը քննարկվում է, օրինակ Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչը շատ հետաքրքիր ինչ հեշտադրում է տալիս։ Իրենց համար ինչն է կարևոր։ Ուրեմն ես կարծում եմ, որ հայ-ադրբեջանական ուրեմն խաղաղությունը անընդունելի է առանց հուսալի անվտանգության երաշխիքների։ Այսինքն հետո նոր իրավունքների մասն է։ Ի Սավուդենի պրաժիցելի Նագորնոյ Ղարաբաղ նորից անշուն հիշեք, որից հետեւ ես ուշադիր հետևել եմ ՄԱԿ անվտանգության խորհրդում բոլոր ելույթ ունեցող անձանց խոսքի մեջ չկա Լեռնային Ղարաբաղ, Ռուսաստան ասում Լեռնային Ղարաբաղ, ներառալ նաև հիմնվում է նոյեմբերինի փաստաթղթի վրա Ռուսաստանի ներկայացուցիչը, եւ հիմա իր համար կարևոր է անվտանգությունը։ Իսկ ինչու է ասում հուսալի երաշխիքներ, որտեղ Ռուսաստանը ասելու է, այսօրվա վիճակում Ադրբեջանը ինչ հուսալի երաշխիք է տալիս, չի տալիս, հուսալի երաշխիք մեր խաղապահներն են, ուստի խաղապահները նոյեմբերի 9-ի փաստաթղթի հիման վրա մնում են այստեղ, իրավունքներն էլ այդ ամբողջ փաթեթը դրեք քննարկենք, ինչ է կարծում Ադրբեջանը, դրա համար Ադրբեջան հրաժարվի, թեև ես չեմ բացառում, կարող է Հայաստանը հրաժարվի։ Հիմա ինչպես ասում են Գուլյային պարմի, Հայաստանը ու Ադրբեջանը ներկայացուցիչները իրար հետ համատեղ պայմանավորվում են Ռուսաստանն եւ Արցախի մեր հայնակիցներին փաստի առաջ են կանգնացնում։ Ձեր հաջորդ հարցը ինչն է։